Գեղամանուկյան համեցեք։ Ինչև ելույթս Հակոբ Ասլանյանին էի լսում, ասում լավ որ դիտիր ամոթ այդ հակադաշնակցականությունը, կարողա որ 93-ին են երրացիա հավաքներին, որ փողոցներից էի նաև բռնում, տանում, առաջնագիտ, որ տարել են Ֆիզուլի դաշնակցության գումարտակ այդ ժամանակա, բայց ում այդ տղեկից, որ խոսում եմ, ասում է, չէ, չենք նեղացրել, բայց ամեն դեպքում, ազգային ժողովի այս ամբիոնից դիմում եմ Վազգեն Սարգսյանի եղբորը, Արամ Զավենի Սարգսյանի, դիմում եմ Երկրապահ Կամավորականների Միության նախագահ Սասուն Միքայելյանին, դիմում եմ հազարավոր երկրապահների, երեք այս ամբիոնից Նիկոլ Փաշինյանը մեղադրում էր Վազգեն Սարգսյանին հայ ժողովրդին կառապնարան տանելու համար, ասեց, իրական Հայաստանի դե յուրը վերահաստատումը տեղի ունեցավ 22 թվականի սեպտեմբերյան պատերազմի բերումով, երբ հասկանալի դարձավ, որ 96-98 թվականներին մեր վզինգցած վսկապով մեզ քարշ էին տալիս դեպի կառապնարան գլխատելու մեր պետականությունն ու անկախությունը, 96-98 թվականներին Վազգեն Սարգսյանը ամենավճռական ներկայությունն էր Հայաստանի և ներքին և արտաքին քաղաքականության անվտանգային համակարգում։ Հիմա կառավարության գործունեության մասին, իրականում երկու գրքույկով եմ եկել, ծրագիր, որը 21 թվականի ներկայացրել է կառավարությունը և արդեն 23 թվականի զեկույց։ Հա, բայց աչոտ են, չէ՞ տալի դրա համար։ Կառավարությունը 21-ի խոստանում է, անցում կկատարվի արեստավարժ պրոֆեսիոնալ բանակի ժամկետային զորավարքային զինծառայության կառուցված նեականորեն կփոխվի։ Պրոֆեսիոնալ բանակը չկա, բայց ժամկետային զորահավաքային զինծառայության կառուցվածքը իրականում փոխվել է, սկզբից երամսյա, հետո 25-օրյա վարժական, կրկնում եմ վարժական հավաքները, որը իրականում մարտական հերթապահություն է։ Կառավարությունը խոստանում էր ծրագրում, առաջիկայում կառավարությունը ձգտելու է զինծառայության ժամկետների կրճատմանը իաշի պայմանագրային ծառայության, այդ ժամանակ եմ սրա մասին խոսել, որ իրականում սկսալով խոստանում էին ընտրություններից առաջ, հեսա 1.5 տարի է ծառայությունը, 1.5 տարի, եւ ընտրությունները վերջացան ու խաբեցին։ Ես անդրադառնալու եմ ծրագրի անվտանգություն, պաշտպանություն հատվածին։ Մենք հանձնաժողովում շատ մանրակրկիտ քննարկում ենք ունեցել, շատ սուր հարցեր են եղել, ցավոք սրտի շատ բաների մասին չեմ կարող խոսել, փակ է եղել, բայց սկսեմ ծրագրից, առաջինիս տողերից, ասում է 2023 թվականի ընթացքում մշակվել և հաստատվել է պաշտպանության ոլորտի կարևորագույն մի շարք փաստաթղթեր, 23-27-ի զինված ուժերի զարգացման պլանը, սպառազինությունների զինտեխնիկայի պետական ծրագիրը և Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կիրառման պլանը։ Սիրելի հայրենակիցներ, մասնագիտական առումով զինված ուժերի կիրառման պլանը դա ամբողջ հայկական բանակը, բանակի գործունեությունն է, ցանկացած իրավիճակում, մարտական գործողությունների ժամանակ, պատերազմական գործողությունների ժամանակ, թղթով հաստատել են, անվտանգության խորհրդով հաստատել են, գլխավոր շտաբի պետին ու պաշտպանության նախարարին, երբ որ հարցնում եմ մի դեպք, շատ փակագծեր չբացելով, երբ որ հարցակում է եղել հայկական զինված ուժերի զորամիավորումներից մեկի վրա, ի՞նչ է կարել, ասում են որևէ բան այս պլանով, այլ բաներ նախատեսված, բան չեն կարել, որ լայնածավալ պատերազմ չլինի։ Այսինքն դիցուկ Տավուշի 3-րդ բանակային կորպուսի վրա, որ հարձակում լինի, 2-րդ բանակային կորպուսը ասելու է, քանի որ լայնածավալ պատերազմ է լինելու, դրա համար եկեք 3-րդ բանակային կորպուսին մենակ թողնենք, սա է ամբողջ զինված ուժերի ռազմավարությունը։ Զեկույցի հարցով կարելի էր որևէ բան չխոսել, զեկույցի հարցով ուղղակի մի բան կարելի էր հիշատակել,
մեկ տարի առաջ ճիշտ այսօրը ապրիլի 11-ին ադրբեջանական սադրանքի հետևանքով Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության տարածքը անձնվիրաբար պաշտպանելիս զոհվեցին Արթուր Սահակյանը, Մկրտիչ Հարությունյանը, Մկոն, Հենրիկ Քոչարյանը, Նարեկ Սարգսյանը։ Կհիշեք դա ինչ էր։ Տեղ գյուղի հատվածում իբր սահմանազատման, սահմանագտման ձևով հայկական զինված ուժերը Լաչինի կողմից հետ քաշվեցին, որպեսի համաձայնվել էին ադրբեջանական և հայկական սահմանապահ զորքերը կանգնեն ամեն մեկը, այսպես ասած, իր տարածքում։ Ինչ եղավ, Տիգրան Աբրամյանը հիշեցրեց, ադրբեջանցիները եկան, օկուպացրեցին, զոհվեցին մեր զինծառայողները, մինչև հիմա նորություն չկա այդ հատվածից։ Հիմա գալիս է, տավուշում, տալիս են, սահմանազատում ենք անում, սահմանագծում ենք անում։ Մյուսը, երկրորդ կետը, որ ամենաշատ է կառավարությունը հպարտանում, ասում է, որ զինծառայողների ատեստավորման գործընթաց է եղել, զեկություն տալիս է, որ մասնակցել է շուրջ 5800 հոգի, ու քանիս են անցել, չի ասում, փոխարեն ասում է, աշխատավարձերը բարձրացել են 205,000-ից մինչև 470,000։ Քաղաքացումը տպավորություն է, որ բանակում աշխատավարձը բարձրացել է մինչև 470,000։ Հարցում էր մեր գործընկերը ուղարկել, պաշտպանության նախարարությունը գաղտնի էր փաստաթուղթը ձևակերպել, որ իրավունք չունենանք հրապարակել, բայց պաշտպանության փոխնախարար Կարեն Բրուտյանը, քանի որ հրապարակել է, ես էլ հրապարակեմ թիվ։ Այդ 5800-ից, թիվ եմ հստակ ասում, 5359-ից դրական է ստացել միայն 2573-ը, անբավարար է ստացել 2786-ը, սիրելի հայրենակից, խաբում են քեզ, ինչպես շատ հարցերում, որ զինված ուժերում աշխատավարձը բարձրացել դարձել է 4700, խաբում է, մոտավորապես 3000-ի աշխատավարձն է բարձրացել, մոտ 40%-ին է բարձրացել մենակ ատեստացիա անցածներից, մնացածը կտրվել են։ Այստեղ շարունակումը հպարտանում են, որ պաշտպան հայրենիք ծրագիրն են գործադրել, հիմա հրապարակեն պաշտպան հայրենիք ծրագրով գերազանց ստացել է միայն 3 զինծառայող, անբավարար ստացել է 155-ը, հիմա ասում եմ պրոֆեսիոնալ բանակ ենք դարձնում պաշտպան հայրենիք ծրագրով, բա ոնց է պաշտպան հայրենիք ծրագրով պրոֆեսիոնալ բանակ դառնում, որ 155-ի աշխատավարձը չի բարձրացել։ Շատ է խոսվում, որ առելի ինժեներական աշխատանքներ են կատարվում առաջնագծում, Քոչարյան Անդրանիկը չկա, ամեն տեղել ասմա բախին դիմությունը չի խոսում։ Առաջնագծում եղել ենք, ինժեներական աշխատանքներին շատ տեղերում ծանոթացել ենք, գնահատել ենք, բազմաթիվ անբավարար աշխատանքների մասին, էջերով գրավոր Սերան Օհանյանի, Տիգրան Աբրամյանի հետ գրավոր պաշտպանության նախարարին գրություններ ենք ուղարկել, բայց այս ամբողջ հարստության մեջ չեմ տեսնում, որ կառավարություն ասի ժողովուրդ պրոբլեմ ունի, երբ որ պրոբլեմ ունի, շինարարական ընկերությունները չեն մասնակցում, ասում ենք ձեր գործն է, արեք, մի բողոքեք, երբ որ պաշտպանության նախարարը նեղանում է նիստում, որ ասում եմ դուք խոստացել եք, որ 2024 թվականին Հայաստանի զինված ուժերը պաշտոնապես էիք խոստացել, նոր հանգերձանք պետք է ունենա, ասում է չկարողացանք մրցույթը անել, լավ, ում պարտականությունն է մրցույթը անելը, անեք, 24 թիվ մտանք էլի զինված ուժերի, հանգերձանքը ոչ թե հիննա, այլ կանգնումը Հայաստանի զինված ուժերի ամենաբարձրաստիճան սպայակազմը տարբեր հանգերձանքներով, տարբեր համազգեստներով, տարբեր երանգներով։ Ժողովուրդ Անդրանիկ Քոչարյան, Դավիթ Տոնայանն էլ չէ ասում ձկնորսական շորերով, կեսը ձկնորսական շորերով են, որսորդական։ Զորավարժություններ, ասում է մասնակցել են 10-ից ավել զորավարժությունների, մի հատ նայեք պաշտպանության նախարարության կայքը,
քանի մարտավարական, ռազմավարական զորավարժություններ են արվել Հայաստանի զինված ուժերում։ Օրերս պլան օպերատիվ զորավարժություններ են։ Նայում եմ, նկար է զինվորները գերան են բարձացում ու խանչալ նետում։ Ուրիշ ոչ մի բան։ Եվ վերջում ազգային անվտանգությունը կապած։ Կառավարությունը կարող է ասել, որ ազգային անվտանգության օրը ավարտեք, Շատ կարճ է, մի 20 վայրկյան։ Օրը փոխել են, գիտեք ինչ օր են դարձել։ Հունվարի 8, գիտեք ինչի։ Իբր օրենք են փոխել ԱԱՑ ղեկավար կազմը դառնում է հանրային ծառայող, այդ օրենքը նախագահը վավերացրել է։ Պատմական Հայաստանի ու իրականինը, նաեւ Ադրբեջանինը, նաեւ Ադրբեջանի անվտանգության ծառայության հիմնադրման տարի 1919 թիվ։ Այստեղ հատորներով են Հայաստանում տպել, որ մեր հետախուզությունը 1918 թվականին է ձևավորվել։ Գոնե այդքանից պատմականությունը չուրանայք ձևական օր չհրճակի։ Հարգելի գործընկերներ, մենք խմբակցությունների ղեկավարների հետ քննարկեցինք և ընդմիջման մի մասը կօգտագործենք նիստ